Ձկանյուղը ինչու է այդքան անհրաժեշտ օրգանիզմին և ինչ չափաբաժնով պետք է կիրառվի։ Ձկանյուղը հայտնի արդեն շատ տասնամյակներ և բացի հեղուկ ձևից թողարկվում է նաև հարմար պարկուճներով։ Այս վերականգնող միջոցն օգտագործում են երեխաների ռախիտի կանխման և մեծահասակների վիտամինային անբավարարության վերացման համար։ Ինչ պետք է իմանալ ձկանյուղի մասին։ Ձկանյուղի պատմությունը, ձկանյուղի օգտակարությունը, արդյոք ունի վնասակար կողմեր, օգտագործումը բժշկության մեջ, օգտագործումը խոհանոցում, ինչպես ընտրել և պահպանել։ Ձկանյուղի պատմությունը 19-րդ դարում դեղագործ մելերը նկատեց ափամերջ շրջանների բնակիչների առողջության և նրան ծննդակարգում ձկնատեսակների մեծ քանակով օգտագործման միջև կապը։ Մարդիկ ավելի քիչ էին տառապում սակավայրունությունից, ռախիտից, գիշերային կուրությունից։ Լաբորատոր ուսումնասիրությունները հաստատել են ձկանյուղի առավելությունները և թույլատրվել է դեղատներում դրանք վաճառքը։ Նախկինում ձկանյուղը օգտագործվում էր միայն մաշկի խնամքի համար, բայց դեռևս առաջին ուսումնասիրությունից առաջ շատ ազգեր ասես զգում էին ձկանյուղի օգտագործման կարիքը, եփում էին այն և ավելացնում ուտելիքին։ Քսում մարմնի։ Հյուսիսային ժողովուրդները, էմենները, էսկիմոսները, յակուտները մինչև օրս ակտիվորեն ուտում են այն, քանի որ ծանր պայմաններում մթերքի սննդարար արժեքը խիստ կարևոր է։ Ձկանյուղի ստացման հիմնական հումք են հանդիսանում կատվածկների, շնաձկների և ձողաձուկազգիների լյարդն ու ենթամաշկային ճարպը։ Խոշորագույն արտադրողը Նորվեգիան է, այն արտադրվում է նաև Ռուսաստանում, Ամերիկայում և Հարավամերիկյան մայրցամաքի երկրներում։ Ձկանյուղը պարունակում է անփոխարինելի ճարպաթթուներ, օմեգա 3 և օմեգա 6, որոնք օրգանիզմն ինքը չի կարող սինթեզվել, ստանում է միայն սննդի միջոցով։ Այն պարունակում է նաև ճարպալույծ, Ա և Դ վիտամիններ ու միկրոտարեր մագնեզիում, յոդ, կալցիում, ֆոսֆոր։ Ի տարբերություն շատ այլ ճարպերի, ձկանյուղն օրգանիզմի կողմից չի պահպանվում որպես պաշար ենթամաշկային ճարպի տեսքով, այլ օգտագործվում է բջիջների լիպիդիայի շերտի կառուցման համար։ Օմեգա 3-ը մեծացնում է ինսուլինի զգայունությունը, ինչը արագացնում է նյութափոխանակությունը, օգնում է կառուցել մկանային զանգված, հյուծվելու դեպքում և այրում է ավելնորդ կալորիաները, եթե առկա են։ Հետազոտությունների արդյունքում նաև պարզվել է, որ ձկանյուղի ընդունումը նվազեցնում է կորտիզոլ հորմոնի մակարդակը, որը ոչնչացնում է մկանային մանրաթելերը։ Այս հորմոնի շատ բարձր մակարդակը դանդաղեցնում է սպիտակուցի սինթեզը, հակաբորբոքային ազդեցությունն օգնում է վերականգնել մկանները ինտենսիվ մարզումներից հետո։ Այսպիսով ձկանյուղը օգտակար է սպորտով զբաղվելու ժամանակ, քանի որ մեծացնում է մկանների զանգվածը և արագացնում նյութափոխանակությունը, նիհարել ցանկացողների համար։ Այս ապրանքն օգտակար է հիվանդություններից թուլացած օրգանիզմների, տարեցների և երեխաների համար, վերականգնողական փուլում վիտամինային անբավարարության ժամանակ։ Ա և Դ վիտամինները արագացնում են օրգանիզմի աճը, վերականգնում մաշկը, մազերը, եղունգները և պատասխանատու են ոսկրերի ամրության և աչքերի առողջության համար։ Ձկանյուղը օգտագործվում է որպես կենսաբանորեն ակտիվ հավելանյութ վիտամինային անբավարարության և ռախիտի դեպքում։ Նաև ձկանյուղի հիման վրա արտադրվում են դեղեր աթերոսկլերոզի կանխարգելման և բուժման համար։ Ձկանյուղն օգտագործվում է բացառապես որպես պրոֆիլակտիկ միջոց մի շարք հիվանդությունների դեպքում։ Հատուկ հոտի և համի շնորհիվ այն չի օգտագործվում խոհարարության մեջ։ Այնուամենայնիվ հյուսիսային ժողովուրդները ունեն ազգային ուտեստներ ձկանյուղով, օրինակ պալմի բերք, կարկանդակնարի ավելացնում են ձկանյուղի և ալյուրի խառնուրդով միջուկ, այլասկայի բնիկները պաղպաղակի նման բան էին պատրաստում ձյունից, ձկանյուղից, մեղրից և հում հատապտուղներից, բաղադրիչները խառնելով հատուկ ամաններում։ Ձկանյուղը թողարկում են երկու ձևով՝ ժելատինի պարկուցիչներով և հեղուկ ձևով։ Հատուկ ուշադրություն պետք է դարձնել շշերի մեջ լցրած
մարդկան յուղի ընտրությանը։ Պոլիհագեցած ճարպաթթուները արագորեն օքսիդացնում են, ուստի արտադրանքը արագորեն չորանում է օդի ներթափանցման դեպքում։ Ուշադրություն դարձրեք ժամկետին և փաթեթավորման մուգ ապակուն։ Բացելուց հետո պահեք սառնարանում և արագ օգտագործեք։ Ձկան յուղի համը շատ յուրօրինակ է, բացի այդ այն ունի ուժեղ հոտ։ Հետևաբար շատերի համար ավելի հարմար է ժելատինի պարկուշների ձևը, որոնք պաշտպանում են ճարպը օքսիդացումից և երկարացնում են ժամկետը։ Պարկուշները պետք է պահվեն 20 աստիճանից ոչ բարձր ջերմաստիճանում, արևի լույսից հեռու։ Փաթեթի վրա պետք է նշվի օմեգա-3-ի պարունակության տոկոսը 15-30%։ Քիմիական նյութերով և տոքսիներով ամենաքիչ աղտոտված ձկան յուղը ստացվում է ձկան մեջքի հատվածի և ենթամաշկային ճարպերից, իսկ լյարդի յուղը ավելի քիչ է օգտակար։ Ձկան յուղը հեղուկ արտադրանք է, գույնը տատանվում է վառ դեղինից մինչև թույլ դեղին։ Որքան բաց է յուղի գույնը, այնքան շատ մշակումներ է անցել, ցայտուն համն ավելի քիչ է արտահայտված։ Ձկան յուղի օգտակարության մասին են վկայում նրանում պարունակող Ա և Դ վիտամինները։ Ա վիտամինը բարելավում է մաշկի բջիջների լորձաթաղանթի, ինչպես նաև տեսողական պիգմենտների վերարտադրությունն ու աճը։ Այդ վիտամինների առկայության շնորհիվ ձկան յուղն անչափ օգտակար է մազերի, եղունգների ու մաշկի համար, կանանց համար դա առանձնապես օգտակար մթերք է։ Դ վիտամինը իջեցնում է նյարդային գրգռվածությունը, սրկամկանը ջղաձուկումների նկատմամբ հակումները, նպաստում բջիջների մեջ կալցիումի և ֆոսֆորի թափանցմանը։ Դրա համար էլ բժիշկները խորհուրդ են տալիս ձկան յուղ տալ հատկապես երեխաներին։ Անփոխարինելի օմեգա 3 ճարպաթթուներն ամենաարժեքավորն են ձկան յուղի պարունակության մեջ։ Այդ ճարպաթթուների շնորհիվ կանխարգելվում է սրտանոթային հիվանդությունների զարգացումը, նվազում վնասակար խոլեստերինի քանակը, ինչի շնորհիվ նվազագույնի է հասցվում աթերոսկլերոզի զարգացումը, լավանում է արյան շրջանառությունը, նվազում արյենախիցքների գոյացումը։ Դրանք բարենպաստորեն են անդրադառնում սրտի աշխատանքի վրա, խոչընդոտում սրտի առիթմիայի առաջացումն ու սրացումը։ Օմեգա 3 ճարպաթթուները նվազեցնում են շաքարախտի ծագման վտանգը։ Առանց այդ ճարպաթթուների անհնար է բջիջաթաղանթների առաջացումը, շարակցական հյուսվածքների և նյարդաթելերի միլինային թաղանթների գոյացումը։ Ձկան յուղը օգնում է այրել հագեցած ճարպերը, դա է պատճառը, որ շատ սննդաբաններ խորհուրդ են տալիս ձկան յուղն օգտագործել ճարպակալման դեմ պայքարում։ Ավստրալիացի գիտնականները հետաքրքիր գիտափորձ են արել, ովքեր ամեն օր 6 գրամ ձկան յուղ են խմել ու 45 րոպե զբաղվել ֆիզիկական վարժություններով, նրանց օրգանիզմում լավացել է լիպիդիայի փոխանակության ցուցանիշները, նրանց համեմատ, ովքեր արևածաղկի յուղ էին խմում։ Վարժություններն ու ձկան յուղն օգնեցին նվազեցնել մարմնի ճարպազանգվածը։ Ձկան յուղը նկատելիորեն բարելավում է ուղեղի գործունեությունը և ուսուցման ընդունակությունը։ Ձկան յուղի օրական 1 դեղապատիժն ընդունելը ծերունական թուլամտության լավագույն կանխարգելու է համարվում։ Այս մթերքը լայնորեն օգտագործվում է նաև բոդիբիլդինգի սիրահարների շրջանում։ Չէ՞ որ ձկան յուղն իսկական ճարպ է, որը միկրոտարերի և վիտամինների միջոցով մկանների հետագա աճի համար մարզիկին ապահովում է պաշարների բարենպաստ միաժամանակ ոչ մի վնասակար ազդեցություն չթողնելով օրգանիզմի առողջական վիճակի վրա։ Գինեկոլոգները կանանց խորհուրդ են տալիս ձկան յուղ օգտագործել հղիության շրջանում, ինչպես նաև ցավոտ ամսեկանները մեղմելու նպատակով, իսկ տղամարդկանց այդ յուղը պաշտպանում է շականակագեղձի քաղցկեղի առաջացումից։ Բնականաբար ձկան յուղի օգտակարությունն անվիճելի է, բայց եթե դուք ենթակա եք ուժեղ ալերգիկ արձագանքների, օգտագործումից առաջ անպայման խորհրդակցեք բժշկի հետ։ Մասնագետները խորհուրդ չեն տալիս ձկան յուղ խմել լեղապարկի կամ միզապարկի քար ունեցող հիվանդներին, ինչպես նաև վահանաձև գեղձի հիվանդություն ունեցողներին։ Եթե ձեր օրգանիզմում D վիտամինի և կալցիումի տոկոսայնությունը բարձր է, կարող եք ձեռնապահ մնալ ձկան յուղ օգտագործելուց։ Ձկան յուղի դեղապատիժներ խմելիս հիշեք, որ սովորաբար թույլատրվում է ուտելիս օրական 2-ից 3 անգամ 1-ից 2 դեղապատիժ խմել, 1 ամսվա ընթացքում 1-ից 3 տարի ժամանակահատվածում։ Դատարկ ստամոքսին ձկան յուղ խմելը չի խրախուսվում, հակառակ դեպքում դա կարող է խախտել մարսողությունը։ Եվս մի կարևոր նախազգուշացում.
ընդունում։ Ձկանյուղ չի կարելի օգտագործել այլ պոլիվիտամինների հետ միաժամանակ։ Հնարավորության դեպքում փորձեք ձեր օրաբաժնում ընդգրկել սաղմոն և կարմրախտ տեսակի ձկներ։ Այս ձկները օմեգա 3 ճարպաթթուների և դուրամար սպիտակուցների հիանալի աղբյուր են։